Բարև բոլորին։ Լուսինա անցնում է ձկներ նշան մայիսի 30-ին ժամը 04:33 րոպեից մինչև հունիսի 1-ը ժամը 07:40 րոպե։ Լուսինա ձկներ նշանում դա Նեպտունի տունն է, արվեստի, գաղտնիքների եւ միստիկայի տունը։ Լուսնի ամենաառեղծվածային դիրքում դուք կլինեք շատ զգայուն եւ քնքուշ։ Այս օրերին ավելի հեշտ են մարդիկ համակրում միմյանց, քանի որ գերիշխում են ենթագիտակցությունը եւ էմոցիաները։ Շատ կրեատիվ օրեր են լինելու, որոնք բարենպաստ են սիրո, շփման եւ հանգստի համար։ Նաեւ հարմար է մեդիտացիաների եւ միայնակ մնալու համար։ Այս օրերին որքան էլ որ ինտուիցիան սուր լինի, շատ հեշտ է ենթարկվել ուրիշների ազդեցությանը։ Աղաններից զգուշ եղեք, գայթակղվելու վտանգը մեծ է։ Նաև ուշադիր եղեք ալկոհոլին եւ թմրամիջոցներին, քանի որ կախվածության վտանգը ևս շատ մեծ է։ Օրգանիզմը շատ զգայուն է դառնում դեղամիջոցների, ինչպես նաև ալկոհոլի նկատմամբ, նաև թունավորման վտանգ կա։ Աշխատանք եւ կարիերա։ Սա լավագույն ժամանակն է արվեստագետների, հոգեբանների, այն աշխատանքների, որոնք անմիջապես կապված են վերականգնողական կենտրոնների հետ, եւ նաեւ ովքեր հոգի են տանում հաշմանդամներին, իրենց համար լավագույն օրն է։ Նաև այս շրջանում շատ բարենպաստ է գեղեցկության սրահների համար, վարսահարդարների եւ նորաձևության ստուդիաների համար։ Շատ գումարներ կաշխատեք։ Բարենպաստ չեն այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են հաշվարկներով եւ վերլուծություններով։ Բացառիկ ուշադրություն պետք է դարձնել փաստաթղթերին, տեղեկատվության ոլորտի հետ կապված այդ առնչվելիս ցանկացած հարցին կարող են սխալներ լինել եւ անճշտություններ։ Այս շրջանը նաև շատ լավ է գաղտնի գործակալների եւ քիմիկոսների համար։ Ֆինանս. Այս շրջանում կարող եք շատ գումարներ ծախսել գեղեցիկ իրեր, զարդեր, կոսմետիկա գնելու համար։ Կանեք սովորականից ավելի կանացի են դառնում։ Այս օրերին շատ հեշտ կընտրեք ամեն ինչ եւ գեղեցիկը։ Այս օրերին գնված իրերը գեղեցիկ եւ էլեգանտ կլինեն։ Սեր եւ հարաբերություններ։ Եթե սիրահարվեք այս երկու օրվա ընթացքում, ապա դա կլինի շատ զգացմունքային, նուրբ, գեղեցիկ եւ անկեղծ։ Իհարկե ամսի 5-ը հենց ուրբաթ օր է եւ Վեներան է իշխում, այնպես որ կարող եք նաեւ ծանոթանալ։ Դուք ձեզ դրախտում կզգաք, քանի որ այս ժամանակը աստվածային սիրո ժամանակն է։ Եթե ցանկանում եք պահպանել այդ սերը, ապա ձեզ հարկավոր է զգայունություն, անկեղծություն, պատասխանատվություն դիմացինի հանդեպ, սթափություն եւ իրատեսություն։ Միակ սխալ բանը կլինի այն, որ երբ ձեր սիրտը կոտրված է, սկսեք ալկոհոլ օգտագործել։ Դա կարող է կախվածություն առաջացնել։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում, երբ լուսինը ձգներում է։ Երեխաները կլինեն շատ զգայուն եւ խոցելի։ Նուրբ եղեք նրանց հանդեպ։ Խրախուսեք նրանց ստեղծագործական ունակությունները, նաև պարեք իրենց հետ։ Այս օրերին հարկավոր է երեխային ցույց տալ ձեր քնքշությունը, ձեր սերը։ Թողեք այսօր շոյեն կենթանիներին։ Իրենց տարեք այգի, կենթանաբանական այգի, երեկոյան հեքիաթ պատմեք։ Նաև այսօր կարող եք երես տալ, երկար նստեցնելով ձեր ծնկներին։ Ոչ մի դեպքում մի վիճեք երեխաների հետ այսօրը։ Դիետաներ։ Եթե ուզում եք դիետա պահել, ապա մաքրեք ձեր օրգանիզմը։ Շատ հեղուկ մի օգտագործեք, այս երկու օրը օգտակար կլինեն ացխաջրերը։ Դիետան պետք է ներառի ծովային մթերքներ։ Առավելագույն սնունդ պետք է ընդունեք առավոտյան եւ օրվա երկրորդ կեսին, երբ լուսինը նվազում է։ Սանրվածքներ, երբ լուսինը ձկներ նշանում է, նման օրերին արված սանրվածքը կարող է առաջացնել թեփ։ Այս օրերին մազերը լվանալը նույնպես թեփ կառաջացնի։ Երբ լուսինը ձկան նշանում է, ապա հարկավոր է խուսափել մազերը հարդարելուց եւ լվանալուց։ Մաշկի խնամք։ Խոյերը, կույսերը եւ կշերտները պետք է նվազեցնեն հեղուկի քանակը եւ բացառեն թունդ ըմպելիքները։ Ջրային պրոցեդուրաներ կարող են անել բոլոր նշանները բացի այդ եղջյուրից։ Մաշկը մաքրելու համար կարող եք օգտագործել միայն փափուկ միջոցներ՝ գելեր, կոսմետիկ կաթ, վարսակի ալյուր կամ թարմ վարունգ։ Կարող եք նաև օգտագործել բուսական թուրմերից կոմպրեսներ կամ գոլորշու լոգանքներ, ինչպես նաև խոնավեցնող քսուկներ։ Որքան հնարավոր է օգտագործեք բնական միջոցներ։ Արդյունավետ կլինի բուզուկների ոչ վարակիչ բնույթի բորբոքումների բուժումը։ Եթե տանն եք որևէ պրոցեդուրաներ անում, ապա հնարավորինս պահպանեք ստերիլիությունը։ Արգելվում է ոտքերի վիրահատությունը, կոշտուկների եւ ներաճած եղունգների հեռացումը։
իսկ պլանավորված աբդոմինոպլաստիկայի վիրահատությունը բարեհաջող կանցնի։ Այս ընթացքում նոր օծանելիքներ փորձեք չօգտագործել կամ դեմքին նոր նյութեր, քանի որ ալերգիկ ռեակցիաներ կարող են լինել։ Այս երկու օրը ձեզ կօգնի օլիվյան քարը, եթե ձեզ մոտ պահեք։ Ովքեր ունեն վարիկոզ երակների խնդիր կամ դուրս եկած երակներ, ապա այս շրջանը շատ հարմար է բուժման համար։ Նաև շատ օգտակար են ոտքերի վարժությունները, ինչպես նաև մերսումը։ Միայն պարտադիր մկանները հանգստացնելուց հետո, թեկուսը լոգանքից հետո։ Եթե ձեր մաշկը զգայուն է, ապա նոր կոսմետիկ միջոցներ մի փորձեք։ Եթե վստահ չեք, որ մաշկի հետ կապված խնամքը կարող եք ինքնուրույն անել, ապա վստահեք միայն լավագույն մասնագետներին։ Եվ այսօր խոցելի են ձեռքերը, ոտքերը, շատ մի ծանրաբեռնեք այն, և իհարկե վիրահատություններ մի արեք։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։